ձեռքիդ մեջ ձվածեղ անես ուտացնես, նեղության պահին հասնես, չգնահատի։ Ոչ մի բան չի գնահատում։ Մենակ սիրուն ինձ դռան տեղն ա ցույց տալի։ Խնդրեմ, պապի, բա արժե՞ր սրանից փող ուզել։ Ես իմ երեխուն կորցնում եմ ու հիմա գնում եմ, որ ճիշտ պատմեմ Դավիթ պապին։ Գնում եմ։ Ինչ ա ասում։ Հա, ու եթե ուզում ես, արի միասին գնանք, շատ ավելի լավ կլինի, համարյա հասել ենք։ Այսինքն դա ճիշտ էր ասում, որ տղա է սպասում։ Հա, ճիշտ էր։ Նենց որ տղա ջան, շուտ ապաքինվի ու արի տղուդ տեր եղի։ Այ չեմպիոնը։ Հայդե պապի լավ, արդեն չափազանցնում ես, չեմպիոն դառնալուս հələ շատ կա։ Ասենք պապին մտածում եմ, որ ես լակոտ եմ, երեխա եմ ու իմ հարցերը չեմ կարա լուծեմ։ Դե Դավ ջան, ինչի մենակ քո, դու բոլորիս հարցերն էլ կարաս լուծես։ Այսինքն։ Դե կներես, բայց նորմալ չի քո բոլորին օգնելու, բայց ոչ մեկից օգնություն չընդունելու քո այդ սովորությունը։ Խմում ես խմի երը, չէ, չէ։ Խորհուրդներդ էլ քեզ պահի։ Արա, ես ինչքան փորձում եմ ես քո ագրեսիան մեղմեմ, դու ոնց որ չափերդ անցնում ես, ոպա։ Էս ի՞նչ ձև ես խոսում հետս, արա։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։